Նախարարության կողմից շրջանառության մեջ դրված նախագիծը այսպես են որակավորում և ՍԿ անդամները և իրավաբանները։ Ես նման դիտարկումներ չեմ լսել ուղղակիորեն, որ դա որակվում է որևէ մեկի կողմից որպես կաշառք, վաղ կենսաթոշակի սխեմա է առաջարկվում, որը կիրառվել է շատ տարբեր երկրներում, ընդունված միջոց է անցում այն շրջանների համար, և մենք նախատեսել ենք այդ միջոցը նախագծով սպասում ենք կառուցողական առաջարկների։ Արձագանքը լսել եք Ալվինա Գյուլումյանին, ասում է չեմ պատրաստվում անաշխատ եկամուտ ստանամ։ Ցանկացած պարագայում կենսաթոշակ ստանում է սահմանադրական դատանի դատավորը։ Մեր առաջարկն է հրաժարականի դեպքում մինչև 65 տարեկանը, 65 տարեկանի հարցը կարգավորել, այսինքն ցանկացած դեպքում, եթե տրամաբանությամբ նայենք ուղիղ ձևակերպումը չեմ տեսա Տիկին Գյուլումյանի, սակայն բնականաբար դատավորը թոշակի գնալուց ստանում է որոշակի վարձատրություն պետության կողմից։ Սա քաղաքական որոշումը եւ հնարությունը, որ լինի այդպիսի նախագիծ, որպեսզի ազատվեն ծանրագրական դատարանի գործողությունից։ Ոչ, այս ամենը բխում է ստեղծված իրավիճակից և ստեղծված իրավիճակում առաջարկվող օրենսդրական լուծումը։ Նայած ինչ նկատի ունեք ասելով քաղաքական, որտեղ ցանկացած լուծում իր մեջ որոշակի քաղաքական տար է պարունակում, դա չի նշանակում կուսակցական, նշանակում է քաղաքական որոշում, որը բնականաբար չի կարող դուրս գալ իրավական պետության սկզբունքների շրջանակներից և դուրս չի գալիս։ Բազմիցս խոսել եմ, չեմ ուզում կրկնել համանդակը։ Միջոցները պետական, որ պետք է հավելյալ միջոցներ հատկացնեք, մոտավոր հաշվարկներով 500 միլիարդ կարող է հասնել, եթե վճարեն։ Մենք նախագծի վերջնականացման փուլում հնարավոր ֆինանսական գնահատականը հնարավոր է եւ ունենանք, կհաշվենք, կտեսնենք, շատ չեն պետական միջոցները, առհասարակ թե կենսաթոշակները, թե աշխատավարձերը, կառավարությունը բազմիցս ասել է, որ պետք է բարձրացման միտում ունենան, ոչ թե նվազեցման, այսինքն ես չեմ ընդունում այդ տարբերակը, ամեն անգամ կարելի ասել այ ինչի այստեղ կառավարությունը փող է ծախսում, ուրիշտեղ փող է ծախսում, բնականաբար փողը որոշակի առումով նաև պետք է ծախսում։ Հաշվի առնելով, որ նախագիծը ոչ թե պարտադրողական, այլ ըստ ցանկության բնույթ ունի, ՍԴ դատավորները իրենք պետք է որոշեն գնալ ժամանակից թոշակի թե ոչ, ինչ է կարծում, եթե մինչև հոկտեմբերի 1-ը դիմում 31-ը դիմում գրողներ չլինեն, այդ դեպքում առկա վիճակ, ինչպես դուք եք ասում, ինչպես այլ կերպ պետք է հանգուցալուծվի։ Մեր առաջարկը սա է, այսինքն մենք հաջորդ, երբ որ կլինի այդ իրավիճակը, նոր կմտածենք այդ իրավիճակի մասին։ Բայց կանխատեսել եք, չէ՞, որ հնարավոր է այս առաջարկը։ Իհարկե, կամավորության հիմքով է, և հենց պատահական չի, որ կամավորության հիմքով է, հաշվի ենք առել նաև ՄԵԴ-ի իրավական դիրքորոշումը, որ վաղ կենսաթոշակի անցնելու առումով կարևորվում է կամավորը, թե պարտադիր։ Սա Վահե Գրիգորյանի նամակի արձագանքն է նաև կառավարության կողմից, հաշվի առնելով, որ կետերից մեկը հենց վաղաժամ կենսաթոշակային համակարգի սահմանումն է։ Դե ասել եմ բազմիցս, որ պարոն Գրիգորյանի նամակի ինչ-որ հատված կա, որը կարող է այո հիմնավորումների հետ համընկնի, բայց որպես ազատական դատանի այս կազմից ազատվելն է, թե ոչ։ Նպատակը սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով սահմանված մոդելի սահմանադրական դատան ունենալ։ Այսինքն ազատվել նաև, չէ՞, այսինքն նպաստավոր պայմաններ եք այսպես ստեղծում, որ այդ մարդիկ գնան ժամանակից շուտ փոշի։ Ես արդեն պատասխանեցի։ Պամբատաշա մամուլը գրում է, որ ներողություն հարց եմ տալի։ Մամուլը գրում է, որ ձեր առաջ խնդիրը դրված Ստամբուլյան կոնվենցիան, որպեսզի վավերացվի, այն ինչ պատգամավորների մեծ մասը կարծեք դեմ են արտահայտվում։ Եթե չվավերացվի, քաղաքական պատասխանատվությունը ձեր որն է, հրաժարական տալու եք։ Որտեղ եք դուք տեսել, որ պատգամավորների մեծ մասը դեմ լինի, այսինքն այդ ինչ սոց հարցումը պատգամավորների դիրքորոշումն է։ Ես որևէ բան չգիտեմ, ես գիտեմ, որ մենք քննարկումները շարունակում ենք, ին վրա որևէ նման պատասխանատվություն չկա Ստամբուլյան կոնվենցիան ամեն կերպ վավերացնելու, իմ նշանակումը եղել է բոլորը գիտեք երբ, դեռևս հունվարից կառավարության գործողությունների ծրագրով նախատեսված միջոցառումը, որը համընկել է իմ նշանակումը։ Հրաժարական տալու եք, եթե չվավերացվի։ Ի՞նչ համար։ Եթե չվավերացվի, նման խնդիր կա, թե չկա։ Չէ, ես հարցը չեմ, այսինքն ինչի պետք է հրաժարական տամ չվավերացման դեպքում։
Բադասյան, դուք առաջարկել էիք համադրական փոփոխությունների նախագծի հետ կապված փետրվարից ստեղծել հատուկ հանձնաժողով, բայց չի կոնկրետացրել, թե ինչ նպատակի այն ծառայելու։ Կարող եք հիմա, քանի որ լրատվական կայքին, հա հարցազրույց տալու ընթացքում էի ասել այդ միտքը, երբ որ հարցեր հնչեց համանրական փոփոխությունների հետ կապված, մենք կհրապարակենք առաջիկայում դատա իրավական բարեփոխումների ռազմավարությունը եւ դրանից բխող գործողությունների ծրագիրը, որտեղ սահմանված կլինի, թե որ հարցերին պետք է անդրադառնալ։ Եթե ինքներդ կենտրոնացեք, սուպեր վարչապետական համակարգը, այսպես ասած, փլուզվելու է, թե ինչ այդ փոփոխությունը։ Մենք երբ որ կհրապարակենք այդ փաստաթղթում, կտեսնենք ինչի համար է նաև հավաքվում այդ հարցը, եթե համար քաղաքական նպատակի լուծել։ Մեկ գոնե մեկը նշեք կառավարման համակ մոդել եք փոխել, ինչ եք անելու, որ այդքան վատն է մեր համանդրությունը հիմա, որ գնալու եք նման։ Եթե կոնկրետ մեկ օրինակ եք ուզում, պետք է ապահովենք, որ օրինակ ԲԴԽ-ի ակտերի բողոքարկման իրավունքի ապահովումը իրականացնենք, այսինքն այսօրվա կարգավորումներով հնարավոր չէ։ Մենք այդ հանձնաժողովը, որը հատուկ ձևավորվելու է եւ լինելու է քաղաքականապես բացարձակ չեզոք անդամներից բաղկացած, իրենք պետք է անդրադառնան։ Մենք մեր տեսլականի հիմնական ընկերները, որոնք որ տեսնում ենք դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ, կտեսնենք շնորհակալություն։ Եվ Էդվարդ Մարուկյանի առաջարկի կապված քաղբանտարկյալների մասին առաջարկում է առանձին մարմին ստեղծել, որը կքննի նախկին քաղբանտարկյալների գործը, նրանց կարգարացնի կամ կհաստատի վճիռներ այս մասով։ Դրան եւս դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ առանձին կետ կլինի, որը վերաբերում է խախտած իրավունքների վերականգնման։ Առանձին քաղբանտարկյալների հանձնաժողով կամ մարմին ստեղծելու։ Մենք կենտրոնացել ենք ընտրական եւ հետընտրական գործընթացների եւ այս պահի դրությամբ սեփականության իրավունքի զրկման դեպքերի վրա կստանանք առաջարկները կամ փոփենք նաեւ դրանք։